Օգոստոսի 4-ին մամուլում տարածվել էր օգոստոսի 3-ին ձերբակալված Աբովյանի 54-ամյա մի բնակչի փաստաբանի հայտարարությունը, ըստ որի ձերբակալվել եւ Կոտայքի մարզային ոստիկանության բաժանմունքում ծեծի է ենթարկվել ԱԺՆ-ի падգամավորներից մեկի եղբայրը Ռոբերտ Մանուկյանը, քրեական օրենսգրքի 38-332-րդ հոդվածով նախատեսված արարք կատարելու կասկածանքով։ Համացանցում հրապարակվել են նաեւ ձերբակալվածի մարմնի տարբեր մասերի լուսանկարներ, որոնցում երևում են կարմրավուն հետքեր։ Տեղեկացնենք, որ օգոստոսի 2-ին Կոտայքի մարզային քնչական վարչությունում արդարադատությանը խոչընդոտելու եւ իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնություն գործադրելու հատկանիշներով քրեական գործեր հարուցվել, որի շրջանակներում օգոստոսի 3-ին ոստիկանության Կոտայքի բաժնի ծառայողները այցելել էին Աբովյանում ապրող 54-ամյա մի տղամարդու բնակության հասցե, նրան հիշյալ քրեական գործով որպես կասկածյալ բերման ենթարկելու համար։ Տղամարդը դրսևորել էր ոչ իրավաչափ վարքագիծ ու չէր ենթարկվել ոստիկանության ծառայողների օրինական պահանջներին։ Ուստի ոստիկանները ստիպված ֆիզիկական ուժային կիրառել եւ հիշյալ տղամարդուն բերման ենթարկել բաժին։ Փաստաբանին հիշեցնենք ոստիկանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 30-րդ հոդվածի բովանդակությունը, որը վերաբերվում է ֆիզիկական ուժի գործադրմանը։ Ոստիկանության ծառայողի օրինական պահանջների ինչը ենթարկվելու կամ դիմադրություն ցույց տալու դեպքերում ոստիկանության ծառայողն իրավունք ունի գործադրել ֆիզիկական ուժ, այդ թվում ձեռնամարտի հնարքներ։ Հետևաբար ոստիկանության ծառայողները գործել են իրավաչափ եւ բերման ենթարկվողի գործողություններին համաչափ ուժ են կիրառել։ Ընդ որում ֆիզիկական ուժ կիրառվել է բացառապես նրան մեքենան նստեցնելիս եւ մեքենայից ոստիկանության Կոտայքի բաժին մտցնելիս։ Տեսագրությունում ակնհայտ երևում է, որ առանց ուժի կիրառման ոստիկանության ծառայողները չէին կարող կատարել օրենքով իրենց վերապահված պարտականությունները։ Ձերբակալվածի մարմնին առկա կարմրավուն հետքերի կապակցությամբ նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն եւ միայն փորձաքննության եզրակացությամբ պարզ կլինի դրանց առաջացման պատճառները։ Ուստի նախապես անհիմն հայտարարություններն անելն իրավաբանին մեղմ ասած հարիր չէ, հատկապես երբ բերման ենթարկելու տեսագրությունը վկայում է հակառակի մասին։